Pizza Ur. Վեց օրից մենք կփակենք այս ամոթալի էջը, այս ամոթալի էջը եւ կսկսենք նոր մեր երկրի պետականություն եւ պետությունը կառուցել։ Գիտեք, մենք հիմա ինչ ենք նման, ոչ որ տան դուրը պատուհանը կոտրած լինեն, ով ուզենա, երբ ուզենա, որտեղից ուզենա մտնի, գնա խոհանոց, սառնարանից օգտվի, եթե տանտերը ուզումա ինչ-որ մի բան խոսա, նա դել ապտակ են հասցնում է տան տիրոջը, ու երբ որ ինքը գնում է հարևանին մեզ կողքի տան, ասում է օգնի, այն ասում այն գեր կարող է դուրը պատուհանը սկզբից դնես, հետո ես քեզ կարողանամ օգնել, ինչքան կարա մարդիկ տան, որ պատուհաններից չմտնեն։ Այդ դուրն ու պատուհանը առաջարկում է ձեզ Հայաստան Դաշինքը, ամուր երկաթից մենք գալիս ենք, որպեսզի բերենք հանգստություն մեր ժողովրդին, բոլորը հոգնել են թշնամանքից, բոլորը, և մենակ Հայաստան Դաշինքը կարող է ապահովի արժանավապատիվ խաղաղություն և ապագա։ Տեսեք, կարող եք վերցնել այդ ցանկը, այդ ներկայացված քաղաքական միավորների և պարզապես համեմատություն անեք, ու այդ հարցին երբ որ պատասխանեք, եթե ոչ մենք, ապա ով, մենք նորից ձեր հետ կմանավիճենք դրա մասին։ Ես համոզված եմ, այս դահլիճում մարդիկ են հավաքված, ում քարոզելը բացարձակ կարիք չկա, խոսքս ես ուզում եմ, որ դուք փոխանցեք ձեր բարեկամներին, հարևաններին, այն մարդկանց, ովքեր ինչ-իս պատճառով դեռ չեն կողմնորոշվել կամ չեն ուզում առհասարակ մասնակցել այս ընտրություններին։ Պետք է պարտադիր բոլորս մեկ մարդու պես ամսի 20-ին գնանք ընտրատարածքներ և քվեարկենք որ համարին, 24 համարին, դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն պարոն Հակոբյան։ Սիրելի մեծամորցիներ, խոսքը սիրով փոխանցում եմ Արցախի Հանրապետության առաջին և Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Շնորհակալություն, սիրելի մեծամորցիներ, մենք արդեն քարոզարշավի 7-րդ օրվա մեջ ենք և բազմաթիվ հանդիպումներ, որը մի քանի անգամ տարբեր շրջաններում, տարբեր մարզերում, տարբեր բնակավայրերում, և փորձեմ նաև բացատրել, թե ինչու ենք մենք նման ֆորմատներ ընտրում հանդիպումների հանրավաքային և դայլիճային, ինտերակտիվ և ուղղակի հանրավաքային էմոցիոնալ, քանի այս ժամանակը փորձում ենք և այս հանդիպումները փորձում ենք օգտագործել ավելի լավ հասկանալու համար երկրի առջև կանգնած խնդիրները, ասենց գլոբալ առումով իհարկե տիրապետում ենք, բայց տեղայնացված տեղի խնդիրներ տարբեր բնակավայրերի, թե ինչով է ապրում, ինչով է շնչում մեր ժողովուրդը և ինչով մենք պետք է զբաղվենք հունիսի 20-ից հետո։ Կարող եմ ասել, որ սա, այսպես ասենք, նախապատրաստական աշխատանք է իշխանությունը ստանձնելու համար։ Ժամանակ շատ չեն կորցնելու, այսպես իրավիճակին ծանոթալու համար, և դրա համար ենք կիրառում այս ուղղակի շփման նաև տեխնոլոգիան։ Հիմա երկրի առջև կանգնած խնդիրները մենք միշտ բաժանում ենք, և մեզ համար արդեն հասկանալի երեք բլոկի, դա երկրի անվտանգությունը, տնտեսական վիճակն է և ներքաղաքական վիճակն է։ Սա ըստ էության բոլոր այս երեք ուղղություններում մենք ունենք երկրում ճգնաժամ,
ըստ էության ունենք բոլոր հնարավոր ճգնաժամերի համընկում։ Հենց այդ որ ասում են իդեալական փոթորիկը, սա այն վիճակն է, որ այսօր մենք ունենք։ Հասկանում ենք նաև, թե ինչ կարգի պատասխանատվություն ենք մենք փորձում ձեր միջոցով ստանալ մեր ուսերի վրա։ Հիմա մենք մտածում ենք, մեր ուսերը կդիմանա թե չէ, հետո ոնց որ ասում ենք, չէ, դիմանալու ենք։ Դիմանալու ենք։ Հիմա ընդհանուր հարցերը, որը վերաբերվում է ընդհանրապես հանրապետությանը, դա երկրի անվտանգությունն է, սահմանների անպաշտպան լինելու հանգամանքը, բանակի այսօրվա վիճակն է, երբ թվում էր, թե պետք է բանակի ֆինանսավորումը ավելացնել պաշտպանությունը համարապնդելու համար, կատարվում է ճիշտ հակառակը, ֆինանսավորումը կրճատվում է։ Ոնց որ այս իշխանությունը մտածում է, թե կամ բանակն է ավելորդ, կամ պաշտպանությունը այդքան էլ կարևոր հարց չի, բայց մեր բոլոր հանդիպումների ժամանակ մեզ մեկ բան են ասում. Պաշտպանեք երկիրը։ Որովհետև եթե պաշտպանված չի երկիրը, ապա մյուս բոլոր հարցերը երկրորդային են դառնում, և այդ մշտական անհանգստությունը պաշտպանվածության տեսանկյունից բերում է, նաև խրախուսում է արտագաղթը։ Երկրորդը դա տնտեսական իրավիճակն է, երկրում աճում է գործազրկությունը, երկրում աճում է բիզնեսների առջև ծառացած խնդիրները, և գիտեք, բազմաթիվ փոքր իմիջին բիզնեսները փակվում են, որովհետև չեն դիմանում այս իրավիճակին, չեն կարողանում իրենց պարտավորությունները կատարել բանկերի առջև, և սա պատճառ է նաև 7.5%-անոց տնտեսական անկմանը։ Սա ևս պատճառ է, արդեն երկրորդ պատճառն է արտագաղթի թվերի էական աճի։ Հիմա սա փաստ է, սա այն է, ինչ մենք ունենք։ Եվ այս իշխանությունը արեց ամեն ինչ, որ մեր հասարակությունը դևեռացվի հնարավորին ծայրահեղ աստիճանի։ Հիմա նույնիսկ իմ համար, գիտեք, այս երեք գործոնը, անվտանգություն, տնտեսական վիճակ և ներքաղաքական լարվածություն, նույնիսկ մեկ-մեկ մտածում ես, թե որ ևս մեկ անգամ կամ մի քանի անգամ ձեր հետ հանդիպել, նայել ձեր աչքերին և ասել, որ դուք մեզ վստահել եք, մենք ձեր վստահությունը չենք չարաշահել։ Հիմա ինչու մեր թիմը։ Ուղղակի նայեք մեր թիմի մասնակիցների կենսագրություններին։ Չեմ ուզում ուրիշների հետ համեմատվել, բայց այնուամենայնիվ իմ տպավորությամբ, իմ համոզմունքով ներկա ծառացած խնդիրների ավելի արագ, ավելի համապարպակ և ավելի սենց ամբողջական լուծում որևէ այլ թիմ ուղղակի վիճակի չի տալ։ Միգուցե դա կարող հնչի որպես մեծամտություն, բայց սա փաստ է ուղղակի։ Սա փաստ է, սա իրականություն է։ Եթե պարզվի, որ ինչ-որ ոլորտներում կան մասնագետներ, որոնք մեր թիմի մեջ չեն, մենք բաց ենք, այսպես ասենք, թիմը լրացնելու համար, ընդհանրապես մենք չենք համարում, որ թիմը այն ցուցակն է, որը մենք ներկայացրել ենք ազգային ժողովի համար, թիմը պետք է հիմնված լինի որոշակի գաղափարախոսության վրա, որոշակի այսպես արժեքային համակարգի վրա և որոշակի հայրենասիրության և պատասխանատվության վրա հայրենիքի նկատմամբ։ Եվ այդ առումով մեր թիմը տասնյակ հազարավոր մարդիկ են, եթե ոչ ավել։ Դա դուք եք։ Եվ մենք հասկանում ենք, որ առանց ձեզ մենք ի վիճակի չենք այս երկրի առջև ծառացած խնդիրները լուծել, ուրեմն ձեզ հետ միասին, դուք մեզ լիցքավորում եք մեր հանդիպումների ժամանակ, դուք մեզ ձայն եք տալիս ամսի 20-ին, մենք անում ենք ամեն ինչ,
որ ձեր կյանքի որակը բարելավի, դուք ձեզ ավելի անվտանգ զգաք եւ ապրեք բարեկեցիկ երկրում։ Սա է մեր նպատակը։ Հիմա անցնենք ավելի ինտերակտիվ շփմանը։ Շնորհակալ եմ, պարոն նախագահ։ Հա, բայց միշտ էլ ասեք, քանի որ մնաց միջև այս իշխանության վարչանը։ Էդ վրազում ենք, հա, 5 օր։ 5 օր քարոզարշավին։ Այո, 6 օր։ Եվ 6 օր։ Որեմ բոլորս միասին 6 օր։ 6 Լավ, սիրելի մեծամորցներ, ունենք նախապես արդեն ցուցակագրված հարցեր, պետք է նորից կրկին անգամ խնդրեմ, շատ հստակ ձևակերպ։ Երեք ներկայ եղել զորականի ձեր հավաքի եւ պատրաստվում են ներկայներ նաեւ որ բնակվում են Մալատի մարզի Խաշտարյում, Մասիսի հավաքին եւ Վարդանիսի հավաքին, որպեսզի այլ բաներից խոսապենք հիմա։ Բայց դեից եք։ Աշխատում եմ մեծամորում, ատոմակայանում։ Իմանալով այսօր իմանալով ձեր այսօր հավաքի մասին, երեք հարցը չեմ ձևակերպել, այսօր հարցս կձևակերպեմ որպես, ինչպես դուք նշեցիք, որ հարցը տանք տեղականից, տեղական խնդիրներից, փորձեմ ձևակերպել տեղական խնդիրներով, բայց սկզբից նշեմ հիմնական խնդիրը. Այսօր Հայաստանում ու ամբողջ հայերին մի հարց է հետաքրում, որ Օսմանին չմտնի մեր տարածք, զինքը ձեռքին հայ զինվորին չծեցի ու գերի չտանի։ Ինչ կար ժամանական միջոցում եք տեսնում այս հարցի լուծում ամսի 20-ից հետո, դիտավորյալ չեմ նշում ձեր ընտրվելու դեպքում, որովհետև դրանում վստահ եմ։ Սա ամենակարևոր խնդիրն է, նոր մնացած հարցը բանակցային հարցը, դա այլ հարթություն է, դա այլ մասնագիտական խնդիրները, դրան չեմ անդրադառնում, եւ որպես մեծամորը, որ համարվում է էներգետիկ քաղաք, ունենք ատոմակայան, ինչպես դուք եք ձեր բազմաթիվ հանդիպումներում նշում, որ մենք մեր այսօրվա կառավարությունը գնացել ամերան, որ բոլոր հիմնական խոշոր նախարարությունները միացել է մեկը մեկի տակ ու բոլորը բոլորից անջատված են, այս հիմնականում ես լսել եմ, որ խոսել եք գյուղնախարարության ոլորտից, ինքս նաև բացի իրավաբան լինելով զբաղվում եմ գյուղատնտեսությամբ, իմ հարցը դրան չի ուղված, իմ հարցը ուղված է էներգետիկ ենթակառուցվածքային տարածքային նախարարությանը, որ այսօր միացված է տարածքային նախարարությանը, եւ մեր ոլորտի պատասխանատուն, այսօրվա պատասխանատուն, պատմաբան է։ Ձեր կադրային քաղաքականությունը ինչպես է լինելու, ինչպես եք որոշելու, ում եք նշանակելու եւ էներգետիկայի հետ կապված, խնդրում եմ մի փոքր ավելի բաց խոսեք։ Հասկանալ եմ։ Շնորհակալություն։ Առաջինը բանակի վերաբերյալ, այդ հարցը հնչում է գրեթե բոլոր հանդիպումների ժամանակ, մենք ստիպված ենք նույն հարցի վերաբերյալ տալ նույն պատասխանը ուղղակի։ Բանակի առումով մեր ժամկետները մեկ տարի բանակի կարգապահություն, համալրում, պայմանագրայինի թվի աջ, սահմանում, ավելի կահավորում սահմանի, ավելի խիտ ստեղադրում, դիրքավորում, այլ կերպ մենք ուղղակի ներկայվիճակը նույնիսկ չեն կարողանալու պահել, եւ 3 տարվա ընթացքում սպառազինության համալրում կորուստում մեծ էր, եւ կարծում եմ, որ սա բավական իրատեսական է, կփորձենք ավելի արագ անել, բայց սա է։ Ինչ վերաբերվում է էներգետիկ նախարարի եւ ձեր օրինակին, թե պատմաբան այսօր էներգետիկ համակարգ է ղեկավարում, նույնը այդպես է, առողջապահությունը իր աբան է համակարգում ղեկավարում, մեր պրոբլեմների մի զգալի մասը գալիս է նրանից, որ մասնագիտական գիտելիքները հարգի չեն այսօր։ Ընդհանրապես չկա գյուղնախարարություն, չեմ էլ հասկանում, ոչ մեկը չգիտի, թե ով ատեղ պատասխանատուն, ով պատասխանատուն մշակույթի համար, ով պատասխանատու այլ ոլորտների համար, ամեն ինչ խառնեցին։ Հիմա էներգետիկան, մենք էներգետիկան, գիտեք, մարդիկ երևի լավ չեն հիշում, բայց մենք ունեցել ենք մի խայտառակ վիճակ, կուտակված պարտքեր եւ գազի դիմաց, հոսանքի դիմաց ընդհանրապես 98 թվականին։ Եվ այդ համակարգը, ուղղակի էներգետիկ ամբողջ համակարգը մենք բերել ենք շատ առողջ իրավիճակի,
մոտ 1-1.5 տարվա ընթացքում։ Հիմա մեր ծրագրեր էներգետիկայում հետևյալն էր։ Մենք կարող ենք դառնալ հարթակ էլեկտրաէներգիա արտադրության հարթակ տարածաշրջանի համար։ Մենք ունենք ավելցուկ հզորություններ, որոնք շատ ավելի են, քան մեր սպառման կարիքները, մեր էներգետիկ հզորությունները համենանդեպս մինչև վերջերս մոտավորապես 50%-ով են ծանրաբեռված։ Եվ ավելացել է լարացիչ հզորություն Ռազդանի 5-րդ բլոկը, որը լարժի չի շահագործում մեկ պատճառով, էլեկտրական գիծը, որը վաղուց պետք է կառուցված լիներ, 3-րդ էլեկտրական գիծը, որը կապում է մեզ Իրանի հետ, չկառուցվեց։ Հիմա ոնց որ շինարարությունը նոր-նոր փորձում են առաջ տանել։ Սա նշանակում է, որ ընդհանրապես ենթակառուցվածքները դա տնտեսության ողնաշարն է։ Երբ որ մի ներդրող մի երկրում, զարգացող երկրում ուզում է ներդրումներ անել, առաջինը ինչ հարցնում է, հոսանքի կայուն մատակարարում կա թե չկա, ինչպիսի տարիֆներ են, եւ այդ տարիֆների քաղաքականությունը ինչքանով է կանխատեսելի, այսպես ասենք, երկարատև է, թե ինչ որ կարճատև, ամեն տարի փոփոխություններ է ենթարկում, թե ոչ։ Մենք այդ դրա պատճառով ստեղծեցինք էներգետիկ հանձնաժողովը քաղաքականությունից փոկելու համար այդ համակարգը, ու բավական հետաքրքիր ռեֆորմներ արել ենք այն աստիճանի, որ մեզ մոտ տարբեր երկրներից բերում էին սովորացնելու համար, թե ինչպես է պետք ցանցերը սեփականաշնորել, ինչպես է պետք տարանջատել գեներացիան ցանցերից, պարոմից, բավական հետաքրքիր մոդել է կիրառվել, եւ եթե այսօր մենք ունենք աշխատող էներգետիկ համակարգ, ապա դա եղել է հենց այդ ռեֆորմների շնորհիվ, եւ միջև հիմա դա ինչ որ չափով շարունակվում է։ Ատոմակայանի հեռանկարը, ատոմակայանը պետք է մաքսիմալ մի քայլ հետ գնամ, Հայաստանը պարտավորվել էր փակել ատոմակայանը դեռ 95 թվականին, եւ Ռազդանի 5-րդ բլոկը սկսեց վարկավորվել IBRD-ի կողմից այն պայմանով, որ նա կառուցվում է, ատոմակայանը պետք է փակվի։ Այն ժամանակ ես ուղղակի պրոցեսը դադարեցրել եմ, կանգնեցրել եմ 5-րդ էներգոբլոկը, մենք կոնսերվացիա ենք ենթարկվել չինացիների հետ, հասել ենք նրան, որ ատոմակայանի փակելը օրակարգից հանել ենք Եվրոմիության հետ, պայմանավորվել ենք եւ բավական լուրջ ծախսեր արվել ատոմակայանի անվտանգությունը ապահովելու համար, միայն որից հետո, այսպես տարանջատելով ատոմակայանի փակումը 5-րդ բլոկի հետ, 5-րդ բլոկը ավարտեցինք արդեն Ռուսաստանի Գազպրոմի հետ միասին, Գազպրոմի ֆինանսավորմամբ։ Սա եղել մեր քաղաքականությունը։ Իմացեք, շատ հավանական է, որ ատոմակայանը փակված կլիներ շատ վաղուց, ժամկետներ էր ֆիքսված, թե երբ պետք է փակվեն։ Հիմա մենք անելու ենք ամեն ինչ ատոմակայանի կյանքը երկարացնելու համար, անկասկած։ Հասկանում ենք, որ այս քաղաքը կառուցվել է ատոմակայանի շուրջ, հասկանում ենք, որ քիչ է աշխատատեղերի առումով ատոմակայանը, և հատկապես կանանց համար պետք է աշխատատեղեր ստեղծել մեծամորում։ Հասկանում ենք, որ ասես մոնոքաղաքի այս մշակույթը, երբ որ կա, երբ որ մի գործարանի հետ է հիմնականում կապված քաղաքը, յուրահատուկ խնդիրներ են առաջանում, և այստեղ պետությունը պետք է նման քաղաքների կողքին կանգնացնի։ Ինձ ասում են, որ ձեր դուք ունեցել եք մի սպորտային կարույց, հատուկ ասում են, շատ խայտառակ վիճակում է այսօր, գրեթե չի աշխատում, ասում են, որ ուղղակի նաև զբաղվելու տեսանկյունից, և զբաղվածություն, և զբաղվելու տեսանկյունից բավական խնդրային է այսօր քաղաք։ Եվ ըստ էության, իմ պատկերացմամբ, այս տարիներին այդ տեսանկյունից բան չի ավելացել, բան չի փոխվել։ Ես մի քիչ երկար պատմեցի այս, քանի ուղղակի կապեցի ձեր հարցը ատոմակայանի հետ, ենթադրում եմ, որ դա ձեզ պետք է հետաքրքրեր, դրա համար մի քիչ երկար էր պատասխանը։ Նախագահ, ինչու նշեցի, որ ոլորտի պատասխանատուն պատմաբան է, որովհետև նշանակվելով նախարար աշխատելով ոլորտում 2020 թվականի նոյեմբերի խայտարակ, նոյեմբերի այդ խայտարակ դեպքերից հետո, երբ մարդիկ ինչ-որ ձև փորձեցին
իրենց զայնը բարձրացնել, նույն բարձրավոր տեղեկության ցերի տնօրենի տեղակալին եւ ֆինանսական բաժնի պետին, որոնք ին եղբայրներն են, ուղղակի կոմենտ գրելու համար ազատում են աշխատանքից։ Ես մեկ կարևոր պայման անցնենք առաջ, հուսով եմ, որ ձեր թիմը գալով քաղաքական դաշտ չի վարվի այդպես, նախարարինը, երկրորդը տեղ կտա կարևոր կադրերին, եւ ամենակարևորը անցնենք թեման, այսպես մի պարբերությամբ ուզում եմ ասեմ, հայտնի լայվից ես եմ երկրի գլխավոր հրամանատարը, հայտնի ասուլիսից Ստեփանակերտի օդը 2016 թվականին պաշտպանված չէր, Արցախի օդը հիմա պաշտպանված է, եւ հայտնի նորից նույն մեկ ուրիշ պաշտոնատար անձի նոր պատերազմ, նոր տարածքներ, խոսքս կոնկրետ առարկայացնեմ Նիկոլ Փաշինյան, Արայիկ Հարությունյան եւ Դավիթ Տոնոյան, ինձ թվում է, որ այս ամենը վերջանալուց հետո երկրում կհաստատվի խաղաղություն, նորից չեն լինի սևեր եւ սպիտակներ, մենք չենք նշի մեղավորին, չենք պատժի մեղավորին, դուք, մենք ասելով ես ոչ մի ակնկալիք չունեմ, ես աշխատում եմ, ապրում եմ, այլ բան չեմ ակնկալում, դուք չեք, ձեր թիմը չի ընտրի մեկին մեղավոր, եւ ասի սա է մեղավոր ու գնան այն դատավարությանը, որին որ դուք արժանացաք, եւ երջում պարզվեց այսպես, ամբողջ ազգը սպասում է մի հարցի պատասխանին, անոններ, ովքեր են դավաճանները, եւ գոնես դրան ենք սպասում, պարոն նախագահ, այսքանով հզրափակեմ։ Շնորհակալություն։ Ես ուղղակի ստեմ եմ մեկ բան պետք է ավելացնեմ, բազմաթիվ քաղաքական ազատումներ եղան աշխատանքներից, բազմաթիվ քրեական գործեր հարուցվեցին գյուղապետերի վրա, ես հիմա այս առիթը օգտագործում եմ հայտարելու համար, որ այդ ամենը վերանայվելու է քաղաքական նպատակներով գյուղապետերի վրա, դպրոցի տնօրենների վրա, լայք դնելու համար աշխատանքից ազատելու։ Մենք ոստիկաններ ունենք, որ ուղղակի երիտասարդ ոստիկանը սպա է ոստիկանությունը, ինչ որ մի լայք է դրել, հաջորդ օրը ասում են դիմը գրի գնա։ Ամբողջ այդ պրոցեսը վերանայվելու են, եւ այն մարդիկ, որոնք ազատում էին քաղաքական ենթատեքստով, այդ մարդիկ իսկապես պատժվելու են եւ արժան էին պատժմանը։ Շնորհակալություն։ Անցնելով առաջ հաջորդ հարցը, հարցի համար Արսեն Հակոբյան, բայց նորից պետք է խնդրեմ հնարավորինս սեղմ եւ դիպուկ։ Հանում եք հարցը։ Ռաչո ջան։ Բարև ձեզ, պարոն նախագահ։ Միացրածա։ Հարցս ուղղակի հարցի շարունակություն, որպես խոսեցիք ատոմականից եւ որպես նույնպես ատոմականի աշխատակից, հետաքրքրում է դրա շարունակությունը այդ հարցի։ Տարբեր քաղաքական ուժեր ասում են, որ չգիտեմ, ինչ որ նոր էներգաբլոկի կառուցում, այդ խոսակցությունը 10 տարուց ավել է կա, բայց ռեալ այսպես գետնի վրա ոչ մի բան չկա։ Դուք ինչպես եք պատկերացնում, նաև քանի որ խոսեցիք փակվելու վտանգների մասին, դրա հեռանկարները, տեսլականները ձեզ մոտ ինչպիսին են, դա է հետաքրքիր։ Հասկացա, ուրեմն փակելը լրի, այսինքն փակման եզրին էր ատոմակայան, ասեմ, այդ պրոցեսը ուղղակի կանգնացրել ենք, եւ որտեղ ես կրկնեմ, 5-րդ էներգոկայանի Իբիարդի կողմից ստացած վարկը փոխկապակցված էր ատոմակայանի փակման հետ, այսպես էր ծրագիրը, մենք ուղղակի իրարից տանանջատել ենք, հրաժարվել ենք փակել, հետո բլոկը կառուցել ենք, ավարտել ենք բլոկի կառուցումը ուրիշ գումարներով, եւ ատոմակայանը շարունակեցին կյանք։ Հիմա նոր էներգոբլոկի մասին, նայեք, ընդհանրապես գեներացիայի մեջ ոչ մեկը գումարներ չի դնելու, բլոկը չի կառուցելու, եթե չկա պայմանագիր, թե ով այդ հոսանքը առնելու, եթե խոսքը գնում է մասնավոր ներդրումների մասին։ Խոչընդոտը սա է, նոր ատոմակայանի հոսանքը լինելով ավելի թանկ, քան այսօրվա, որովհետև ամորտիզացիայի հարց կա, այդ գիտակցում ենք։
կարող է սա օրակարգ մտնել նոր բլոկի շինարարությունը, դա շատ լավ կլներ Հայաստանի համար, կարող է օրակարգ մտնել, եթե մեզ հաջողվի նաև այդ հոսանքը վաճառել Հայաստանից դուրս, ոչ միայն Հայաստանի ներսում։ Եվ այդ դեպքում պայմանագրերով ապահովված այսպես ցավալի վաճառքը հնարավորություն է տալու հոսալ նոր բլոկի շինարարության մասին։ Ես գիտեմ, որ մոտ մի 7-8 տարի առաջ փորձել են պարոն Էռնիկյանին ներգրավել նոր ատոմակայանի, նոր բլոկ կառուցելու գործին, բայց ոչ մեկը չէր երաշխավորում, թե այդքան հոսանք կգնվի։ Իսկ սա նշանակում է, որ այդ գործը հոսակություններից այն կողմ չի գնալու։ Ուրեմն սա, մենք պետք է գեներացիայի հարթակ դառնանք Հայաստանի համար, և գեներացիայի հարթակ լինելով մենք այդ դեպքում կարող ենք նման պայմանագրեր ունենալ մի մասը ներսից, մի մասը դրսից, և արդեն այդ պայմանագրերի հիման վրա կառուցել բլոկ։ Բլոկը կառուցելը խնդիր չի, և փողը գտնելը խնդիր չի, եթե դու ունես հոսանքի վաճառքի տեղ։ Ամբողջը սա։ Ես կարծում եմ, հիմա մեր ուշադրությունը պետք է լինի անվտանգ շահագործման, պետք է հասկանանք, քանի տարով է կարելի երկարացնել, և որից հետո ավելի պրագմատիկ ձևով նայել, հիմա արժի գնալ նոր բանի վրա, թե ոչ, որովհետև մենք ունենք ավելցուկ գեներացիայի հզորություն Հայաստանում արդեն այսօր։ Հասկանալ եմ, սա։ Շնորհակալություն։ Նայք, պայմանավորվել Ռուսաստանի հետ, Ռոսատոմի հետ ընդհանրապես դա խնդիր չի, շատ արագ դա ուղղակի սենց պրոբլեմ չի լինել։ Անցնենք հաջորդ հարցին, Արսեն Աբրահամյան, խնդրեմ, դուք եք, խնդրեմ միկրոֆոնը մոտեցրեք, էլի։ Կրկին պետք է խնդրեմ հնարավորինս հակիրճ հարցը ձևակերպել։ Կփորձեմ, նախ ողջունում եմ ձեզ, պարոն նախագահ, պարոն Հակոբյան, ձեզ նույնպես, Իշխանը Սաղաթելյան չկա, իրեն էլ ջեր ողջուններ, փորձեմ հարցս հակիրճ ձևակերպել։ Ուրեմն, պարոն նախագահ, ես վստահ եմ, որ մենք ամսի 21-ին կարթնանք բոլորովին նոր Հայաստանում, ու մենք բոլորով միասին կօգնենք, կաջակցենք ձեզ կառուցելու և ապրելու այն Հայաստանում, որը որ թողելու ենք մեր սերունդներին, որը որ այդ բեռը կփորձենք թեթևացնել և չթողնենք մեր սերունդներին։ Ուրեմն հարցս կոնկրետ դաշնակցության մասով։ Ես չեմ կասկածում, որ ձեր առաջկա 4-5 տարիների կառավարման ընթացքում դուք կանեք ամեն հնարավորը երկիրը ոտքի կանգնեցնելու, տնտեսությունը, էկոնոմիկան և մնացած կրթությունը առաջ տանելու և զարգացնելու առումով, բայց ինձ առավել շատ հետաքրքիր է ձեր կառավարման ավարտից հետո հաջորդ 5 և մնացած այլ տարիների հետ կապված։ Արդյոք ճիշտ չեք համարում մոտակա ձեր կառավարման տարիների ընթացքում բարարդող, այսպես ասած, ստեղծել ազգային ուժերի այն մարդկանց, ովքեր կարող են ձեզ փոխարինել և ձեր բռնած գործը տանել առաջ։ Իշխանը Սաղաթելյան չկա, երևի անկեղծ կպատասխանեք ինքը չլսում։ Իշխան Սաղաթելյանին պետք է փոխարիներ, եթե չեմ սխալվում այսօր, Արծիկ Մինասյանը, բայց չտեսա այս Արծիկ։ Ես, հա, ուղղակի տեխնիկական ավելի խնդիր էր, սա է պատճառը, ես հանկարծ չմտածեք, որ մենք դաշնակցության հետ արդեն բան բաժանվեցինք, էլի, հա, որ հարաբանի մեջ չմտածար, ես դաշնակցության հետ երկարատև և արդյունավետ աշխատանքի փորձ ունեմ, ուղղակի ասեմ նաև ինքը Իշխան Սաղաթելյանը, նաև մեր շտաբի պատասխանատուն է Գեղարքունիքի մարզում, և ինքը ստիպված և
Karozarşavi meçe, inka sevanice cenondo ev stivats naev inchor hartseri paragayum meknum e ayntegh. Bolorus hima tsanraberratsenk. Sa e Karozarşav, sa e paykara. Hima serunda pokhutsan masine yerevi che khoska khakakan arumov. Yes inkas kusaktsakan chem. Ev անկեղծ ինձ չեմ տեսնում կուսակցական այդ գործնեության մեջ իմ նախագահ լինելու ժամանակ դա ինձ օգնում էր ավելի անաչառ լինել եւ հատկապես ուժային կառույցներ հարկային եւ մաքսայինը հեռու պահել կուսակցական ազդեցություններից եւ այն ժամանակ միջավայրը այդ տեսանկյունից ինձ ավելի բան էր իմ տպավորությամբ ավելի քիչ կուսակցականացված էր։ Հիմա չափազանց կարևորը, որ ճիշտ եք, ճիշտ սերունդափոխություն լինի նաև հետո ինչ է լինելու։ Անկեղծ ասեմ, չեմ մտածել դրա մասին, բայց ընդունում եմ ձեր հարցը որպես պատգամ եւ անպայման պետք է մտածեմ։ Իմ աչքի առաջ կա, թե ով պիտի ինձ փոխարինի։ Ես չեմ ուզում հիմա անուններ տալ, իմ աչքիս առաջ կա, բայց պետք է ժամանակը գա եւ հասունացնենք։ Բայց հələ չսկսած ինձ արդեն փոխարինող եք ման գալիս։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար խոսքը փոխանցենք Արմանուշ Փայտյանին։ Տիկին Փայտյան, խնդրեմ, դուք եք։ Շնորհակալություն։ Պարոն նախագահ, ներկայանամ Հադրութի շրջանի մեծ Թաղեր գյուղից եմ, պատերազմի ժամանակ եմ տեղափոխվել այստեղ։ Ձեր իշխանության գալուն սեպտեմբերի 27-ից ենք սրտատրոպ սպասում, եթե անկեղծ մեծ հույսեր ունեին կապա ձեր հետ։ Եվ հույս ունենք, որ ես ինքս այդ 20 օրվա ընթացքում կորցրել եմ եւ հարազատ եղբայր եւ ամուսին։ Հույս ունեմ, որ ձեր իշխանության ժամանակ հետ կգնանք Հադրութ եւ կմաքրվի այդ տղերքի արյունը, այսպես ասած, օրթափվելա։ Ձեր հաղթանակով, որ վստահեմ իր միանշանակ, ուղղակի մի հատ հարց։ Ձեր ծրագրում, ձեր նախագծի շրջանակներում արդյոք կա այդպիսի մի հատ կետ, որտեղ հատուկ ուշադրություն պիտի դարձվի իմ ու իմ երեխեքի նման, չեմ, մեր կարգավիճակում հայտնված ընտանիքների մասին։ Հասկանալ է, շնորհակալություն։ Նայեք, մի բան է կատարվում, մենք շատ երկար ժամանակ պատերազմ հաղթած երկիր ենք եղել եւ երբ որ հաղթած ես պատերազմում, ոնց որ կորուստների նկատմամբ վերաբերմունքը մեկ ուրիշ է։ Երբ պատերազմը այդ դառնությունը լրիվ ուրիշ է, երբ պատերազմը պարտված է, ամեն մեկը հարց է տալիս, բայց ինչի համար զոհվեց։ Ու չափազանց ծանր հարց է եւ այս խնդրը մենք պետք է հաղթահարենք ամենայնիվ, որովհետեւ ոչ այդպես է, վիճակը սա է։ Հասկանում եմ ձեզանից յուրաքանչյուրին։ Հիմա նայեք, մենք մեր ծրագրում նախատեսել ենք, որ մենք պետք է ստեղծենք երևի նախարարություն կլինի անունը, բայց հատուկ վետերանների հարցերով նախարարություն, ունենալով 5000 զոհ, ունենալով 35000 տեղահանված մարդ, ունենալով 11000 վիրավոր, ուղղակի հնարավոր չի այս խնդիրները ուղղորդել դեպի սոցիալ նախարարություն։ Չի կարա սոցապ նախարարությունը այդ ամենը մարսի։ Եվ մենք մեր հարգանքը, մեր վերաբերմունքը հատուկ նշանակություն տալով պետք է ուղղակի ցուսադրենք, եւ այդ նախարարությունը լինելու այն նախարարությունը, որը պետք է զբաղվի զոհվածների ընտանիքով, վիրավորների ռեաբիլիտացիոն ինչ-որ եւ բուժման հարցերով, սա է լինելու մեր նպատակ։ Ուրեմն դուք
խնդիրը հետևալն է, դուք մեկ դուր պետք է մտնեք եւ ձեր հարցերը իրենք պիտի լուծեն։ Դուք չպետք է մի երաժշտությունից գնաք մյուսը, գնաց մյուսը, գնաք մյուսը, այդ ֆուտբոլանելը ասենց ստեղ ընդ ուղարկել այն ինչ որ այսօր է կատարվում, անթուլատրել է, անընդունել է ավելի իմ համար։ Եվ համակարգված մի տեղից այդ ամբողջ պրոցեսը պետք է կառավարվի։ Շատ մեծ բեռ է ընկնում տնտեսության վրա, բայց եթե մենք այդ բեռը չախտարենք, մենք ուղղակի ասենց անբարոյական պետություն կդառնանք։ Հա։ Տուգանելով, չպետք է մտածես, որ տուգանելով բյուջե ես լցնեմ։ Ներ խնդրել էին ես ձևակերպեմ, սա էլ կտամ, եւ եթե հետո ժամանակ մնաց, գուցե եւս մեկ հարց հասցնենք։ Հարցը ձևակերպվել է հետեւյալ կերպ, պարոն նախագահ, կա արդյոք տարբերակ մինչեւ ընտրությունները ճշգրտելու պատերազմի զոհերի հստակ թիվը, իսկ եթե ոչ, ապա ինչ ժամկետներում է դա հնարավոր անել։ Անկեղծ պետք է ասեմ, ես մի տարակելու ենք այդ թվերը։ Անպայման հաջորդ օրը, եթե թվերը չկան, ուրեմն մենք պետք է կարողանանք այդ թվերը ճշտելու համար ինչ որ աշխատանք պետք է կատարվի։ Բայց շատ ազնիվ ասելով ենք, այսքան կա զոհ, այսքան անհետ կորած, այսքան մարդկանց ճակատագիրը մեզ համար հասկանալի չի, ստեղ մոտարապես թվերը ուղղակի բաց պետք է լինեն։ Սա այն հարցը չի, որը դու ինչ որ գաղտնիության ռեժիմի մեջ պահես, եւ դրա վրա տարբեր կարգի ինչ որ կոնսպիրալոգիայից ինչ որ բաներ բերես էլի, ինչ որ տարբեր կասկածամտության, ինչ որ առիթներ տաս ժողովրդի մոտ։ Ես միջ այսօր չեմ հասկանում, թե ինչի է այսպես, որը տրամաբանություն սրա մեջ չեմ տեսնում։ Եվ մի փոքր ժամանակ ունենք, վերջին հարցը խնդրեմ հնչեցնենք, եւ ներողություն եմ խնդրում, եթե կային եւս հարցեր, որոնք չենք հասնի պատասխանել այս պահին։ Նախ բարև ձեզ, պարոն Քոչարյան, պարոն Հակոբյան, ես ընդհանրապես երկու հարց ունեմ ուզված ձեզ։ Ներկայանամ Մհեր Բեկնազարյան, Մարտակերտի շրջան Գյուղահաս, 45 տարի ապրում եմ Մեծամոր քաղաքում, արցախյան առաջին պատերազմի մասնակից ոստիկանության կողմից եղել եմ դասակի հրամանատար։ Ես մտահոգ եմ իմ հայրենիքի Արցախի, փոքրիկ Արցախի հետագա ճակատագրով։ Մենք բոլորս տեղի ենք, պարոն Քոչարյան, թե ինչպես ժամանակին Փաշինյանը հայտարարեց, որ Արցախը դա Հայաստանի լի վերջ, բայց մենք տեսանք այդ հայտարարությունը ինչ բերեց, մեզ որ մորգություն բերեց մեր երկրին։ Ու հիմա էլ փորձում եմ համոզել ժողովրդին, որ Արցախը դա այլևս Հայաստան չի։ Հիմա ձեր հարցը խնդրեմ։ Ու չեմ կասկածում, որ վաղը մյուսօրն էլ ասելի են Սյունիքը, Տավուշը, դա Հայաստան չի այլևս։ Պարոն Քոչարյան, ինչ հուս ունենք Արցախի ճակատագրի վերաբերյալ։ Ես գիտեմ, որ հարցս մի քիչ դժվար է Արցախի վերաբերյալ, որ ասեցի, դժվար կլինի ռեալ պատասխանը։ Հետո երկրորդ հարցն ասեմ, որ երկրորդ հարց, ուրեմն ուղղված է մեր երիտասարդությանը։ Մեր երիտասարդության մի մասը այսօրվա դրությամբ 20-ից մինչև 30-35 տարեկան երիտասարդները, տղաները, թերթիկները չեն իմանում պարոն Քոչարյանի կառավարման 10 տարիներին ինչ է արել պարոն Քոչարյանը։ Դա իհարկե ես միավորություն, չի ասնողների միավորությունը, որ չեմ բացատրել։ Մենք ձեզ շատ լավ հիշում ենք ձեր աշխատած տարիներին ինչ եք արել մեր հանրապետության համար։ Պարոն Քոչարյան, ես ասեմ, դուք էլ եք արել, որ ոչ մի ղեկավար միջև ունակ չէր արել հետի։ Ես
Ես խնդրեմ երկրորդ հարցը ձևակերպեք, որ երկրորդ հարցը այն է, որ տասարտել մեզ լինել որ ասեցի, հա, ուրեմն 20-ից ինչի 30-35 տարիքի տարիները չեն իմանում ինչա արել պարոն Քոչարյանը մեր Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա ես մի քանի տեղ բացատրել եմ, որ ուրեմն Քոչարյանը միգուցե մոռացել եք, որ եկել է մեր Հանրապետության նախագահ, մարդկանց աշխատավարձերը բարձրացրել է, թոշակները կրկնակի եռակի բարձրացրել է, անվանել այն, աշխատատերերը բացել։ Պարոն Բեկնազարյան, խնդրենք հարցը տակ, որպեսզի հասցնենք։ Ես ինչ եմ ուզում ասել, պարոն Քոչարյանը իր ելույթի ժամանակ, որ մանրամասը մի քիչ ճիշտ է, ձեզանից ժամանակ քիչ կտրվի, պարոն Քոչարյան, որ մանրամասը ասի ձեր 17 տարիներին երիտասարդություն կհասկանա։ Հասկանալ եմ, շնորհակալություն։ Արցախի հետ ինչ է լինելու, Արցախի հետ ես ունեմ բավարար հիմքեր մտածելու, որ Արցախի հարցը գոնե այդ նախկին ԼՂՀՄ-ի ինքնավար այդ մարզի տարածքով մենք ի վիճակ ենք վերակառնել, ամենից մեծ խնդիրը այս հայտարարության, որ այս հայտարարությունը ժամկետային է, 5 տարի ռուսական խաղապազորքեր, 4 տարի 6 ամիս անց Ադրբեջանը իրավունք ունի պահանջել զորքերի, այդ խաղապազորքերի հրաժարվելու և Արցախից հանելու պահանջ կարող է դնել, այսպես ձևակերպենք, և սա մեծ անորոշություն է ստեղծում։ Հիմա առաջերտին պետք է կարողանանք այս հարցի կարգավորումը ստանանք և հավաստիացումը, որ դա այդպես չի լինելու, որտեղ սա մեծ անորոշություն է ստեղծում ընդհանրապես Ղարաբաղի ապագայի հետ կապված։ Վստահություն ունեմ, որ այստեղ կարող ենք ինչ-որ բան տեղի չարժել, բայց դեռ այսքանը, շատ թույլ վիճակում ենք մտնում բանակցային գործընթացի մեջ, և ես բանակի ուժեղացումը, վերակառնումը ուղղակի կապում եմ այս բանակցային գործընթացի հետ, ինչքան արագ մենք վերակառնվենք, այնքան ավելի մեր դիրքերը բանակցային գործընթացում ամուր կլինեն։ Այսօր շատ թույլ վիճակում ենք, շատ թույլ, այսօր դուք տեսնում եք, որ իրար հետ հանդիպում ենք պոպուլար մարդ դառնալ, ինչ-որ ժամանակի մեջ կարճ, մյուս կարող է լիքը բանանի, բայց չճանաչվի, նաև իր արածը չգնահատվի, բայց երկարատեմ առումով այնուամենայնիվ գնահատվում է։ Համենայն դեպս սրտի վրա երկար ժամանակ չես կարող ապրել, քո ապագան կառուցել, քո հինակությունը կառուցել, մեկ այդ սրտի կյանքը կարճել, հիմա այն ինչ-որ տեսանք, ուրա, հայ, հույ, չգիտեմ ինչ, հիմա նայեք ինչ վերաբերմունք, սրտի կյանքը այնուամենայնիվ կարճ է, ուղղակի տվյալ դեպքում մենք մեծ շատ, չափազանց մեծ գին ենք տալիս հենց այդ սրտերին հավատալու համար, այդ սրտերին հավատալու համար։ Հիմա այսքանը, և վերջի հարցը, այստեղ երկու կարճ հարց, այստեղ խնդրեցին շատ կարճ ձևակերպեք, հետո միկրոֆոնը փոխանցեք և սահմանափակվենք, ուղղակի եթե հարցը ձևակերպեք, որովհետև ես հասկանում եմ նաև մեկ-մեկ հարցը ելույթ է դառնում, բայց շատ կարճ, որ ուղղակի հասցնենք, խնդրեմ առաջինը այստեղ հարցը ձևակերպեմ, վերջին հարցի համար ձեզ փոխանցեն։ Սեդա Վարդանյան, պարոն նախագահ, թերևս կրկնվում եմ, բայց ուզում եմ տեղայնացված խնդիրը ներկայացնել։ Մեծամոր քաղաքի բնակչության թիվը կազմում է շուրջ 12,000։ Նման ներգրավեք Մեծամորում նոր աշխատատեղեր ստեղծելու, հատկապես կանանց, ինչպես նաև տղամարդկանց համար զբաղվածության խնդիրը լուծելուն ուղված մի շարք միջոցառումներ։ Մեզ բոլորիս այստեղ նստածներից և հայ ժողովրդից մաղթում եմ հաղթանակ, իսկ ձեզ պարոն նախագահ, բարի վերադարձ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Վերջին հարցի պատգամը կար աշխատատաղերի ստեղծումը, և դա ընդհանուր կոնտեքստի մեջ ըստեղության ձեր հարցերը խաչվում են իրար հետ, հատուկ վերաբերմունք, անպայման կվերակառնենք, անպայման։ Ինձ նաև մտահոգում է, ասեմ, մեկ հարց, ես չեմ լսել, միգուցե ես եմ բաց թողել, որովհետև մեկ այս տարի բանտում էի, բայց հետևում էի, անվտանգության խորհուրդ կար հատուկ ատոմակայանի հետ կապված, և տարեկան մեկ անգամ այդ խորհուրդը նախագան էր միշտ երկրի այդ խորհուրդը ղեկավարում, նիստեր էինք անում, համաշխարհային անուն ունեցող գիտնականներ էին ներգրաված այդ ատոմային անվտանգության խորհուրդի հետ մեջ, և անձամբ ես առնվազն 2 օր
գրեթե ամբողջ օրը նայում էինք անվտանգության հարցերը ատոմակայանի եւ դա մեզ հնարավորություն տվեց լուրջ գումարներ ներգրավել անվտանգությունը ամրացնելու համար։ Ես 3 տարի չեմ լսել, որ նման խորհրդի նիստ լիներ Հայաստանում։ Ինձ դա մտահոգում է։ Այդ անվտանգություն այն հարցն է, միգուցե ես եմ բաց թողել այստեղ, չգիտեմ, բայց անվտանգությունը այն հարցն է, որին եթե դու 2-3 տարի ուշադրություն չես դարձնում, խնդրահարույց է դառնում ընդհանրապես երկրի համար։ Հա, եղել են, ես վերջեր, հա, եղել են, ու թե, հա, կարող է, ուրեմն լավ է, եթե կա լավ, դեպ շատ-շատ ինձ անհանգստացնում էր դա։ Եղավ, դե, սիրելի ժողովուրդ, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, որ եկել եք, շարգրգիր ձեր հարցերի համար, ուրեմն բոլորս ամսի 20-ին, համար 24,